Այսօր դեկտեմբերի 11-ին ողբերգական դեպքի տեղի ունեցել Երևանում ժամը 12:40-ի սահմաններում Հայաստանի ներքին գործերի նախարարության փրկարարական ծառայության 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգ է ստացվել, որ Հրազդան ստադիոնի հարևանությամբ գտնվող Հրազդան կիրճի մոտ եղած փոքր կամրջի տակ դիկա։ Ժամանել են Երևանի թիվ 1 Հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ UFC թեթև քաշային կարգի դասակարգման 6-րդ համար Դեն Հուկերը անդրադարձել է նույն քաշային կարգի առաջատար Արման Ծառուկյանի վերաբերյալ UFC-ի նախագահ Դանա Ուայթի արած հայտարարությանը։ Ավելի վաղ հայտնի դարձավ, որ 2026 թվականի սկզբին ժամանակավոր տիտղոսի համար մենամարտ կանցկացնեն Ջասթին Գեյջին եւ Փեդի Փիմբլեթը, թեև մինչև 70 կիլոգրամ քաշային կարգի գլխավոր հավաքնորդը Հայաստանի ներկայացնող Ծառուկյանն է։ Կարծես թե ոչ ոք չի ուզում կռվել Արմանի հետ եւ ես գիտեմ ինչու, ասել է Հուկերը։ Ծառուկյանն ու Հուկերը մենամարտեցին նոյեմբերի 22-ին Կատարի մայրաքաղաք Դոհայում ունեցած UFC Fight Night 265-ի գլխավոր մենամարտում։ Արմանը հաղթեց երկրորդ ռաունդում խեղդող հնարքի միջոցով։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հասել է Մոսկվա, որտեղ կմասնակցի Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստին, ինչպես նաև գիտության եւ տեխնոլոգիաների ոլորտում համագործակցության միջազգային կոնֆերանսին։ Ավելի վաղ հայտնի դարձավ, որ Փաշինյանի ինքնաթիռը օդային փակ տարածքի պատճառով չի կարողացել վայրէջք կատարել Մոսկվայում եւ իջել է Սանկտ Պետերբուրգում, որտեղից հետո վերադարձել է Մոսկվա։ Իսկ Մոսկվայի հայերը Հայաստանի դեսպանատան մոտ հանրահավաք են անցկացրել Նիկոլ Փաշինյանի քաղաքականության դեմ։ Դեսպանատան շենքի մոտ հավաքվել էին մոտ 300 մարդ, այդ թվում հոգևորականներ եւ հասարակական գործիչներ։ Հանրահավաքի մասնակիցները հոգևորականներին եւ գործարար Սամվել Կարապետյանին կալանավորելու վերաբերյալ Հայաստանի իշխանությունների որոշումները որակել են հակասահմանադրական։ Հավաքվածները նշել են, որ Փաշինյանի եւ Հայաստանի իշխանությունների գործողությունները բաժանում են հայ հասարակությանը։